Հրապարակ՝ Vatlur, Արմեն Սարգսյանին ծանր վիճակով տեղափոխել են Հիվանդանոց։ Հրապարակ.am-ը գրում է. Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին տեղափոխել են աստղիկ բժշկական կենտրոն։ Մեր տեղեկություններով նրա մոծ սրտի խնդիրի առաջացել եւ նրան հիմա ստենդավորում են մենք փորձեցինք լուրը ճշտել նախագահականից, սակայն անհասանելի էին։ Հիվանդանոցից մեր աղբյուրը սակայն պնդեց, որ նախագահն իսկապես հոսպիտալացվել է իդենց Հիվանդանոցում։ Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի գործով նիստը հետաձգվեց Գևորքյանի աշխտբանը չեր ներկայացել Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի գործով դատական նիստ այսօր հետաձգվեց, Պալճարը Գևորքյանի աշխտպան Լուսինե Սահակյանի բացակայությունն էր։ Դիմումի մեջ Սահակյանը հայտնել էր, որ դերևը շարունակում է ցանոթանալ Քրյական Գործի բազմահատոր Նյութերին աշխտպանը նաև հիշացրել է, որ նրան դերևը չեն տրամադրել դատาวարության ընթացքում կազմված Նյութերը։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանը կարծիք հայտնեց, որ Լուսինե Սահակյանի բացակայության պատճառներն ալ հարգելի են եւ նման վարկակիցով աշխտպանը նպ եկիրալալ ըստ պաշտանի նկատմամբ հենց իր բացակայության պայմաններում Լուսինե Սահակյանը նախոր դատական նիստին իր դրսևորած warkagծով եւ դատական նիստերին ում ներկայանալու մասին առաջ իր հայտարարությամբ ըստ էության հարատելա դատարանի կասկածները նրա չներկայանալու պատճառների հետ կապված Լուսինե Սահակյանը սույն գործով դատական քննությունը ներգրավվել է դատական քննությունն առնհնարին դարձնելու նպատակով սաշատակն հայտը եւ դա անում է ցանկացած եղանակով դատարանում կանգնելով եւ չնստելով ձեր օրինական կարգադրությունն են չընթարկվելով դատական նիստերի դահլի դատական ցուցակին չներկայանալով առանց ձեզ տեղեկացնելով ասաց Գևորգ Մարգদাসարյանը Դատավոր Աննա Դանիբեկյանն էլ արձանագրած որ արդեն երկրորդ անգամ դատական ցուցակն է հետաձգվում Լուսինե Սահակյանի պատճառով հետևաբար հաջորդ դատական ցուցակին վերջինիս չներկայանալու դեպքում դատարանը պետք է քննարկի այլ պաշտبان ներգրավելու հարցը հաջորդ նիստը տեղի կունենա հոկտեմբերի 26-ին ժամը 13:00-ին อัลբերտ Հովանեսյանին հետ մահու շնորվել է Արցախի հերոս Բարձրագույն Կոչում Արցախյան 44 օրյա պատերազմում զոհված Ալբերտ Հովանիսյանին հետ մահու շնորվել է Արցախի հերոս Բարձրագույն Կոճում։ Այս մասին հայտնել է Ալբերտ Հովանիսյանի հայրը Արտակ Հովանիսյանը։ Ալբերտ՝ տղես, որเปս քո հայր քո տեսակով եւ քեզնով հպարտանալու հազար առիթ ունեցել։ Այժմ քեզ շնորվել է Արցախի հերոս Բարձրագույն Կոճում, ա եւ այն փաստող ոսկե արծիվ շքանշանը հանձնել է ինձ գրկին անգամ հպարտ եմ եւ շնորհակալ որ օրհնված եմ եղել քո հայրը լինելով բայց միևնույն ժամանակ պատժված եմ քո ֆիզիկական ներկայությունից zerk vats aprelov շնորհավոր իմ հերոս եւ հրետանավոր worth-ի գրել է արտակ հովանեսյանը հավելենք նաեւ որ այս մասին facebook-յան իրաջում գրառումներ կատարել արծախի հանրապետության նախագահ արայիկ հարությունյանը հարգելի հայրենակիցներ Հրամանագրի համաձայն հայերենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում Արցախի հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած մասնագիտական սխրանքի համար Արցախի հանրապետության պաշտպանության բանակի զորամասի D30 հրետանային դիվիզիոնի երկրորդ հրետանային մարտկոցի 4-րդ հրանոթի հրամանատար կրտսեր սերժանտ Ալբերտ Արտեգի Հովանիսյանը հետ մահու արժանացել է Արցախի հերոս բարձրագույն կոչման։ Այսօր Հայտանavori օրը Երևանում Արցախի ներկայացությունում Ալբերտի Հորը Արտակ Հովանեսյանին հանձն alam հերոս worthu ոչկե արտիվ շքանշանը Ալբերտի շնորհված Պարքևը գնահատանք է մեր բոլոր հայտանavorներին ովքեր Արցախյան պատերազմների ժամանակ ցուսաբերել են անմնացոր նվիրում եւ կամք Տիգրան Չոբանյանի Վահագն Խաչալյանի Արագած Ախոյանի մեгаդրանքները ծանրացվել են Պաշտպան նահանգում է Տիգրան Չոբանյանի, Վահագն Չախալյանի, Արագած Ախոյանի մեղադրանքները ծանրացվել են։ Այս մասին Facebook-յան իրաջում գրել է նրանց աջակից Միքայել Շխիմիանը նա մասնավորապես նշել է որ կհիշեք Երևի Մի քրյական Գործակար կառավարության շենքի Զավթամամ փորձ շուրջ 1 հեկտարի առաջ էր հարուցվել որเปс մեղադրյալեն ներգրավել ինչպես հասարակական քաղաքական գործիչները այնպես էլ սպորտիվ եւ մշակութային ականավոր ներկայացուցիչներ Տիգրան Չոբանյանը Վահագն Չախալյանը Արագած Ախոյանը Արշակ Զաքարյանը եւ Իսրայել Հակոբ Կոխյանը որոշում էր կայացվել վերջիննեից նկատման որเปс խախանման միջոց կալանավորումը ընդրելու մասին որը եւ քննության առնվելով ՀՀ դատավորների կողմից դ հիմնավորում։ Դրանից հետո Շուրջ 1 մեկ տարի որևէ քնչական կամ դատավորական գործողություն վերջինն էս մասնակցությամբ վարույթին իրականացնող մարմինը չի կատարել եւ ահա այսօր մենք հրավիրվում ենք ՀՀԿ Երևան քաղաքի քնչական վարչություն եւ ի զարմանս մեզ, քանի որ ավելի շատ հակված են ցարելու որ հրավերի նպատակը քրեական գործի կարճումն էր, բարձվում է որ նախկինում առաջադրված մեгаդրանքները պետք է փոփոխվեն վերջիննեից նկատմամբ առաջադրված մեгаդրանքները ցաներացվեն։ Այն էլիշ տիպի ցաներացվեն Տեչոբանյանին, Աախո 34-ից 300-րդ հոդվածի առաջին մասով իշխանության յուրացման փորձում առանձնապես ցաներ հանցանք, որպես պատիժ նախատեսված է 10-ից 15 տարի ազատազրկում, այն ֆանտաստիկ արարքի համար, որ վերջինը իբրև թե փորձել են զավթել իշխանությունը բռնություն գործադրելու եւ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով, ինչպես նաեւ ՀՀ իշխանառությամ չնախատեսված այլ եղանակով տիրանալ ՀՀ կառավարության լիազորություններին։ Նշված ֆանտաստիկ առարքի կատարումը վարույթին իրականացնող մարմինը հիմնավորում է հի վերջիննեից կողմից նշված օրը կատարված մի քանի հայտարարություններով, մասնավորապես անթանուր տեսանյութերից եւ կոնտեքստից ցաղկակհարված մի քանի դրվագներով, որոնք սակայն արդեն իսկ մեկ անգամ քննության առարկա դարձվել են վերջիննեից նկատմամբ կանալավորումը որպես խափանման միջոց կիրառելու դատական նիստերի ընթացքում եւ ՀՀ դատարանների կողմից որոշումներ կայացվել, հատկապես հիմնավոր կասկածի հիմնավորման վերջիննեից նկատմամբ հարուցված մի շնորհությունները մերժ նության կամ սպառնալիքի արկայություն չեր արձանագրվել սակայն դեպքի շուրջ 1 տարի անց վարույթ են իրականացնող մարմինը որոշեց որ ամեն դեպքում արկահանցակազմ վերջիններիս առարկներում դայլ դերմիկող մարկայի մի առանձնապես ցաներ հոդված որով որքանով որտեղիակեմ հհ նորագույն պատմության ընթացքում դեռևս որևէ մեկին մեղադրանք չեր առաջադրվել դեռևս այսքանը վստահեմ հետագա իր դատավորությունը սպասվում արխիվում քանի որ վաղը պատրաստվում եմ գործով ավարտ հայտնել ու գործը ուղարկել դատարան մարտիկ հիմա ինձ նամակներ են գրում հրհրալով հենց իրան ցարուի սրտով кайվավատ են ննան որի կամտեսավ իրանովա իրան ցովանին գրավեցին ամենամեծ խաղակները ամենալուրջ խաղակները գրավող տղեկ էի кай հոգնածներ կետային ձեր պապաների ձեր քաղաքական ծնողների տերերի 20 տարվա դավաճանությունների համար կպայքարիք եւ կգրավեիք Որպես թե կգնայիք մութի տանեիք զորքի մեջ այն մտիտով չիկներ զենքները կգողանայիք կգայիք հանրապետության սրտում ջոկատներ խմբեր կկազմեիք ամսի 10-ը կհարցակվեիք շենքերի վրա այն շենքերի վրա որտեղ երկangkո մանաթաչու սարկես չեկար սնայադներ չեր անքնա եթե եր այդ կանեց եր դոխով տղեկեք գրավելու ձևեր գիտեք հիմա որպես նամակների գրամ տեսակին չարին մեզ նովարին գրավեցինք ու մեwidehat մերշված ցկտիր եղած ուժեր իրենց թույլ են տալի Facebook-յան էջերում գրառում անում որ այո Սյունիքը մերն է Լեգյումրի մերն է հերթը հասավ Երևանի Նեսյանենյան այդ Քաչալաշոյաններն են այդ ովքեր էլ այդ ցկտիր եղածները այդ մերշվածները դուք շատ մի ողքեվորվեք Խաղակացին կանգնել է արդեն ոդկի, խաղակացու համբերությունը Երևանից այլևս համբերությունը խաղակացու սպառվել է։ Խաղակացին արդեն ոդկի է ելել, ոդկի է ելել խաղակացին, եւ խաղակացին շատ հստակ, շատ հստակ տեսնում է, որ իր ընտրության թիկունքում ներզդետ մերժvastների մասին չեմ խոսում, նրանք մեռած են, սատկած են բաց իրամ սատկած վիճակով մեզնից քաղանված այդ միլիոններով մլիարդներով ներսից այն ձևենանում ներսից որเปզի մեր ընտրությունը դնեն վտանգի տակ